Եթե իշխանությունը իրականացնում է եւ շարունակելու է կապիտուլացիա, ընդդիմությունը պետք է իրականացնի հրատապ մոբիլիզացիա։ Այսինքն ամբողջ ժողովուրդը, ազգը պետք է դառնա անդիմության այս իշխանությանը եւ շատ արագ, որովհետեւ հիմա մենք չգիտենք խորհրդային Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրից, որով նաեւ մեր Հայաստանի այդ տարածքն է, ինչքան է մնացել, որևէ մեկը այսօր չի կարող ասել։